Ջորջան Կասկադ, 60 ամիս փուլային վճարում, բազմաթիվ առավելություններ։ Հարցեր պաշտպանության նախարարին հերթագրում Տիգրան Աբրամյան, խնդրեմ։ Ուրեմն դուք որպես պայմանագրային ծառայության գրավչության բարձրացման ուղղված ծրագիր ներկայացրել եք պաշտպան հայրենացը եւ նաեւ ներկայացրել եք թվերը, թե ըստ էության մեկնարկից ի վեր, եթե ես ճիշտ եմ հասկանում, այսինքն 22 թվականին, երբ որ ընդունվեց այդ օրենքը, դրանից հետո 4200, մոտ շուրջ 4200 զինծառայող, 4225 զինծառայողի ներգրավվածության մասին էիք խոսել։ Բնականաբար այս տեսանկյունից դուք ներկայացրել եք այն թվերը, որը ըստ ձեզ կամ ըստ կառավարության հնարավորություն է տալիս գնալու այս փոփոխությունները, այսինքն վեցամսյա ժամկետի կրճատման։ Այս տեսանկյունից, եթե դուք ներկայացնում եք այդ թիվը որպես այսպես կոչված դրական բալանս, ես կարծում եմ նաև այստեղ մի քանի այլ թվեր պետք է ներկայացնեք, որպեսզի պայմանական 22-25 ժամանակահատվածի համատեքստում երևա այսպես կոչված դրական բալանսը։ Մասնավորապես 22-ից 25 թվականների ընթացքում առհասարակ պայմանագրային ծառայության համակարգում պաշտպան հայրենացը մի կողմ դրած, որքան մարդ է օրինակ պայմանականորեն լուծել պայմանագիրը կամ չի երկարաձգել պայմանագիրը, կամ այս տեսանկյունից մարտական հերթապահություն իրականացնող զորամասերում որքան է կազմում համալրվածության աստիճանը։ Ինչ եմ ես ասում, ես մեկ այլ պայմաններում միգուցե սա չակնկալեի ձեզանից, եթե դուք օրինակ չներկայացնեիք այդ 4200 թիվը, որովհետև այս ընթացքում ես ինքս հետևել եմ այս ծրագրին, դա որպես կանոն փոխանցվել է գաղտնի բաժնի միջոցով, այսինքն հրապարակային թիվ չի եղել, բայց եթե եկել է այն պահը, որ դուք անհրաժեշտ եք համարել այդ թվի հրապարակումը, ապա այս տեսանկյունից լավ կլիներ մնացած մյուս թվերը հրապարակվել, որպեսզի հասարակությունը կարողանար այդ ընդհանուր համատեքստում գնահատել, թե դրական, բացական համատեքստը որն է եղել։ Մեծ առումով նաև զորակոչի հետ կապված թվերը չի հրապարակվում, ռազմական գաղտնիք է համարվում, չգիտեմ, եթե նույնիսկ դրա անհրաժեշտությունը կա կամ այդպես չի համարվում, նաև անհրաժեշտ է հրապարակել, թե միջին ասված մեկ տարվա ընթացքում, մեկ զորակոչի ընթացքում ինչքան մարդ է զորակոչվում զինված ուժեր, որպեսզի հասարակությունը կարողանա գնահատել, թե ձեր ներկայացած թվերը կամ ծրագրերը և իմ ասած հանգամանքները ընդհանուր առմամբ դրական, թե բացական սալդո են առաջացնում։ Գիտեք, առաջին տեսանկյունից սա հանրության համար ժամկետի կրճատումը ընկալվել է որպես դրական քայլ, կամ ինչպես դուք եք ասում, հանրությանը հաճելի բան ա եղել, այդ նախաձեռնություն ա եղել, բայց երբ որ մարդը սկսում է արդեն նաև որոշակի սառը դատողությամբ դիտարկել, արդեն սկսում է մտածել նաև այն մասին, թե այս փոփոխությունը կամ պարտադիր ժամկետային ծառայության այդ ժամկետի կրճատումը միջնաժամկետ կամ երկարաժամկետ կտրվածքով իր անվտանգության կամ իր անվտանգության միջավայրի վրա ինչ ազդեցություն ունենալու, և իմ հարցադրումը ես այս համատեքստում եմ ձեզ ներկայացնում։ Խնդրեմ, պարոն նախարար։ Շնորհակալ եմ հարցի համար, պարոն Աբրամյան։ Նախ, հավելեմ, որ այն պաշտպան հայրենյացը երկու տարիների ընթացքում կամ երկուսուկես տարվա ընթացքում արդեն ունի դրական պատմություն, ու սա, այո, հիմնական հիմքերից մեկն է, բայց նաև ես հիմնավորումների մեջ նախկինում նշել եմ, որ առաջիկա մեկուկես տարվա ընթացքում, այսինքն հունվարի 1-ից հետո, մենք հնարավորություն ենք ունենալու ևս երեք զորակոչ, այսինքն ամառային զորակոչը, ձմեռային զորակոչը առաջիկա և հաջորդ ամառային զորակոչը պաշտպան հայրենյացի համար որպես հավելյալ ավելացման հնարավորություն։ Այսինքն մենք նաև մոտավոր հաշվարկ ունենք, հաշվի առնելով նախորդ տարիների տենդենցը, ինչ համալրում կունենանք արդեն այն ժամանակ, երբ որ հունվարի 1-ին զորակոչվողները կզորացրվեն։ Եվ նաև սա հաշվի առնելով մենք տեսնում ենք, որ մեր հնարավորությունները, մարդկային ռեսուրսի ավելացումը էապես ավելին է լինելու, քան 4225-ն է, որը դուք վկայակոչեցիք, նախկինում ես եմ վկայակոչել։ Այդ թվերը գաղտնի չեն, ես հրապարակել եմ, որովհետև թվերը գաղտնի չեն, անձամբ դրանով զբաղվել եմ, ինձ զեկուցել են, որ գաղտնի չի, դրա բերումով եմ հրապարակել։ Ինչ վերաբերում է զորակոչի թվերին և ընդհանրապես զինված ուժերի թվաքանակին, սրանք գաղտնի են, սրանց անդրադարձը կբերի նրան, որ մենք կբացահայտենք բանակի թվաքանակը, այսինքն փակ քննարկման ժամանակ կամ առանձին քննարկման ժամանակ մենք սրա մասին կարող ենք ձեզ հետ խոսել կամ յուրաքանչյուր պատգամավորի հետ, ով գաղտնիություն ունի, կարող ենք դրա մասին խոսել։ Ինչ վերաբերում է նրան, թե պայմանագրերի խզման կամ նոր պայմանագրերի արդյունքում բացի Պաշտպան հայրենիաց ծրագրով քանի հոգի կա, ես վիճակագրությանը անդրադառնալով կարող եմ նույն 25 թվականի մասին խոսել, չնայած 24-ին էլ վստահ եմ, որ ունեցել ենք դրական սալդո, բայց 25-ին թվաքանակը 1000-ից ավելի է։ Այսինքն գնացողների և եկողների դրական բալանսը մոտավորապես 1300 է, բայց հստակ թիվը չասեմ, որովհետև 1000-ից ավելին ավելի պատասխանատու կլինի, այդ իսկ պատճառով նշեմ 1000-ից ավելի։ Այսինքն սա նույնպես գործոն է, որը ցույց է տալիս, որ մեր բարեփոխումների, մեր կատարած քայլերի արդյունքում գրավչությունը բանակում ծառայելու էապես մեծացել է ոչ միայն Պաշտպան հայրենիաց ծրագրով, այլև քաղաքացիներ, ովքեր նախկինում զինված ուժերում ժամկետային ծառայությունից հետո հիմա ապրում են իրենց քաղաքացիական կյանքով, իրենց համար գրավիչ է զինվորական ծառայությունը, ինչը շատ ուրախալի փաստ է, վստահ եմ դուք էլ դրանով կուրախանաք ու մեր հանրության հիմնական հատվածը, ով պատկերացում ունի սրա մասին։ Շնորհակալ եմ։